Pese nasum. Ես կոմիտայով մոտ գործեցին ու միանգամից սկսեցին կրակել։ Ինձ մի պահ թվաց, թե դա վարժանքներ են, մինչև այն պահը, երբ որ տեսա, որ ոչ ոք այլևս նստած չի, բոլորը պառկած են, նոր այն պահը, որ ես հասկացա, թե ինչ է կատարում, այդ այնա, երբ որ ռոպեներ շարունակ ես հետևում էի Վազգեն Սարգսյանին ու տեսնում էի այդ իր կիսաթեքված դիրքը ու տեսնում էի, որ անշարժը, եւ այդ պահին է հասկացա, որ մի խոսքով հասկանալ է, որ իրանք եկել էին վարչապետի հետևից, սակն այդ էր, իսկ թվում է այդ կրակոցներից հետո Վազգենը կենդաններ, մինչև կանտրոլն է կրակել, իսկ թվում է ինքը կենդաններ, որտև ես ինձ թվում է ես լսում է իր ձայնը, ինքը շատ այսպես խուլ ուշ այսպես էր հանում, երևում էր, որ ցավերին է փորձում դիմադրել, բայց զուսպ։ Բարձրացա, նայեցի բեմում Կարեն Սերոբիչը չկար ու կասկածում եմ, թե գուցե իրան գողացել են։ Անվտանգության գործերը այդ ժամանակ բան էր, ոչ մեկի մտքով չէր ասնում։ Ես իշխան գիտեմ, Կարեն Սերոբիչ ինքն էլ երկու անգամ իրան զգուշացրել են, ասել են, ասել է, դե ես ինչ ազգային ժողով ա, եթե ազգը պետք է կամ դժվարություններով կարանա ներս մտնի բան։ Այդ տղաները ներս էին մտել անցաթղթով, մտել էին Դեմիրճյան փողոցից։ Վերջին անգամ այդ օրը ես եմ մտել Դեմիրճյան փողոցից։ Վազգեն Սարգսյան մոտավորապես այստեղ է նստած եղել։ Առաջի շարքը ստեղ էր, կառավարությունը այս աչ բլոկի 4-5 տեղանոց այս շարքերում էին նստում։ Եթե այն դուռը իր տեղում է մի քիչ sense թեքված, ուրեմն մոտավորապես ինքը ստեղ է եղել նստած։ Խոսրով Հարությունյանն էլ կարծեմ կողքներ։ Նաիրի Հունանյանը դեպքում ես ուղղակի դեմքով ճանաչում եմ, գիտե որ լավ լրագրող է, բայց անուն ազգանուն չի իմանում, չգիտե։ Ինձ տեսա, ասեցա, պարոն Հարությունյան, դուք էլ եք այստեղ։ Եղբայրը մոտեցավ, ես բանը պիստոլը ձեռքին ու պահեց ճակատիս, ու իհարկե ագրնորդ բանը շատ ասեց, բայց մոտավորապես հետևյալը չէի գնում, որ ես երկու վերջի օրն եմ, ու բանը կորոկը քաշեց, ճիշտն ասած, համարյա թե ոնց որ ես հաշտվել այդ մտքի հետ, և այդ պահին եղբայրը գործեց, գոռաց, բա կարեն սնայպերները, ու նա ինձ թողեց, գնացեց կրակել վերևում, չոր շարժում էին նկատել։ Մտածեցի, որ ես տեսադաշտում չլնեմ կրակողների, մտնեմ այդ 3.5-4 մետր, անցնեմ այդ նստարանների մասը, հետնամուտքի դուռը մի 4 մետրի վրա, հարագ այդ 4 մետրն էլ անցա, այսենց դեռ աջ ձեռքս որովայնից տակ էր, ձախով հրեցի դուռը չբացվեց, ասեցի հիմա դռների առաջ պետք է պարկաստեղը խփեն սրանք, սենց հանեցի ձեռքս, թափով խփեցի, բացվեց, այդ ժամանակ լսեցի այդ քերու ձայնը, որ հայոյեց, այդ դուռը փակեք ու մի հատ կրակահերթ եկավ, այդ դռան գլխին, Մանուկը պատմում էր, Գասպարյան, ասում այն սենց դուրս եկավ, ես ստեղ ասում եմ կանգնած էի, դու գոր գլորվեցիր ցած, ինձ սենց արավ, ասեց, հլը դու մի են կոմ կանգնի, ու սենց արավ, բրդեց ես կոմ ու ասում աստեղից օչերեցը տվեց։ Նրանք ոչ մի պահանջ չունեին, նրանք մտան սպանեցին, որ անդհատ կրակում են, ես կարծում եմ բոլորին հերթով սպանում են, հեսա արդեն հերթը ինձ ա գալու։ Հետո սկսեցին պահանջել Անվտանգության ծառայության պետին, Սերժին Սարգսյան, պահանջել Սուրենին, ներքին գործերի նախարար, ու երբ որ ես քերն եկավ, ձեռքը խփեց, այսինքն խփեց այն ու կողքս կանգնած, ես ցած կանգնած Սուրենին տեսնում էի, ուր է Սուրեն Աբրամյանը, հասկացա ինքը չի ճանաչում, ես հասկացա, որ շատերը չեն ճանաչում Սուրեն Աբրամյանին, հասկանում ես, արդեն դեմնակ իմ ասածը, իմ ջալես նաև Կարեն Շահյանը Կարամանուկյան դպնդեց, որ նրանք էստեղ չեն, թե էստեղ լինում, ապա էստեղ նստած կլինեն, բան իրանք ընդունեցին դա արդեն։ Լրագրողների տեղը մոտավորապես այստեղ էր, ինչպես ասեցի, դահլիճ ուղանկյունի էր, բայց տեղը այդքան էլ շատ չի փոխվել, ես նստած էի երկրորդ շարքի առաջին աթոռին, հետո
որքան հիշում եմ Բլեյան Լիլիթներ, վերևի շարքերում Աննան է եղել Իսրայելյան։ Անօրինակ ինձ համար խիզախության օրինակ էր այն, ինչ որ արեց իմ գործընկեր Գոհարը Սարգսյան, որը նոր դադարած կրակոցների պայմաններում, երբ որ Նայրին ու իր խումբը անընդհատ անկանոն կրակահերթեր էին արձակում և հայհոյանքներ էին տեղում, ահա այդ վիճակում ինքը կանգնեց ու գոռաց, ասեց, Նայրի, արի այս կողմ։ Ինչ-որ ըմբոստություն առաջացավ, ես ոտքի կանգնեցի։ Նույնիսկ ինձ թվացել է, որ կրակոցները ավարտվել են, հետո ձայնագրություն են ինձ տվել լսել, ունին Ռոզան Խաչատրյանը, որ ես ոտքի եմ կանգնել կրակոցների ժամանակ։ Ես ասել եմ, ես չգիտեմ ինչի համար ես ամենը, լրագրողներին բաց թող, ասում եմ, շատ երիտասարդ աղջիկներ կային մեզ հետ, որոնք սարսափելի վախենում էին։ Եվ նա մեզ ավտոմատը պահած դուրս է բերել դահլիճից։ Չգիտեմ, ես մինչև հիմա էլ այդ հարցի պատասխանը չունեմ, արդյոք այն ժամանակ ճիշտ վարվեցինք, որ դուրս եկանք ազգային ժողովի գոնե շենքից, բայց մենք տեսնում էինք ուղղակի, որ այսինքն ենթադրում էինք, որ կարող է գրող լինել ու աստված գիտեր, թե ինչ դրան կհետևեր։ Տվյալ դեպքում մենք էլ պարտք չենք կատարում, մենք միայն լուր վկաներ կարող ենք լինել։ Ես խնդրում եմ, որ ոչ մի բան չլինի, մինչև լինեն խաղաղ պայմանավորվածություն կողմի հետ, ով կլինի Փարքաս ու պրեսան կա կներկայանա կարտահայտվի։ Եթե մի ժուրնալիստ կա, մի բան կա, հետս կարող է գա։ Ով կա։ Ինձ համար նաև հարգանքի արժանի են իմ այն գործընկերները, Ռուզանը Խաչատրյան, որը հիմա Շվեդիայում է, որը կատարվածից հետո ինքնակամ մտավ դահլիճ։ Նայիր, ինչ բան եմ ուզում ասել։ Դու դուր մոտենաս։ Քանի որ ես հիմա վերջինն եմ այստեղից դուրս գալու առայժմ։ Ինչ պայմանով դուք այդ պատգամավորներին բաց թողնեք։ Ես պատգամավորներին բաց թողնելու հարց չունեմ։ Քոչարյան Ռոբերտը գա, նախագահը։ Նա չի գա։ Իսկ եթե չգա։ Եթե չգա, մենք առանց իրա ստիպած կլինենք, որոշել ես ազգի ճակատագիրը։ Չգա, ես մեծ հաճույքով գնամ իրա այդտեղ։ Ես համոզացեմ, որ Քաչարյանը մտնել, Քոչարյանն էլ են խփել։ Ես չեմ էլ կասկացում։ Միանց խնդիրը դա էր։ Երկրորդ պայմանը, եթե Ռոբերտ Քոչարյանը այս պայն չի ուզում միասնաբար այս ազգի ճակատագիրը որոշի, ուրեմն հայ ժողովրդը պիտի գնա Ռոբերտ Քոչարյանից պահանջի, ինքը ինչ նախագահ մեզ համար։ Ոնց որ մթնոլորտը էլեկտրականացված լներ, և այդ պարպումը սպասվում է, ցանկացած բակ մտնեիր, ասենք այդ զրուցարաններում 5-10 հոգի նստած նարդեն խաղում կամ զրուց են անում իրար հետ, մի 5 րոպե կանգնեիր կողքները, անպայման մեկը կլներ ու կասեր, դե սենց չիլնի, սենց չիլնի, սենց ոնց կլնի, ես ինչ վիճակաբանման, այդ խոսակցությունը տեղափոխվում էր այդ դաշտ, և անպայման այդ 5-10 հոգուց մեկը գտնվում էր, ասում էր, դրանց պետք է խփել, ոչինչ չասնել բանը։ Առնվազն ամիսներ շարունակ նա աչուձախ ասել է, որ մտնելու եմ, սենց եմ անելու և այլն եսիմինչ, ընդ որում որոշ դեպքերում անգամ ազգային անվտանգության ծառայության աշխատակիցների մոտ այդ մտադրությունները բարձրաձայնել, և նրանցից գոնե մեկը ըստ իր ցուցմունքի նաև զեկուցել էր այդ մասին, որ ահա այսպիսի պլաններ ունի։ Միշտ ասում են, իշխանությունները կապ ունեն դրա հետ։ Իմ ուսումնասիրություններով իշխանությունները չեն կազմակերպել դա, բայց որ հարցնեք, իսկ իշխանությունները տեղյակ էին, որ կարող էր այդպիսի բան լինել, ես կարող եմ ավստահաբար ասել այո։ Պարզապես իրանք էլ չեն հավատացել, որ դա կարող է լինի, կամ էլ իրանց տեղեկությունները այնքան հասունացած չէին, որ կանխեին։ Նայրին էլ, երբ որ ես իրեն դուրս գալուց հարցնում էի, թե ինչու հիմա, ինչու սա արեցիր, ավտոմատը ցույց տալով ասում էր, նոր եմ ճարել ու ասում էի, բայց ինչի վազգեն է, ինքն ասում էր, որովհետև չթողում ընտրություն լինի։ Այդ ատելությունը, անձնավորված ատելությունը, հանգեցրեց այդպես իրադարձություններին։ Վերջնաշով նրանց ինչ որ մեկը ոգեշնչել էր, որ դա իրոք հայրենասեր գործ, հայրենանվեր գործ է։ Ցուցմունքներում կարմիր գթելի պես անցնում է, որ նա կարծես ինչ որ բանի էր սպասում։ Հիմա ինքը սպասում էր ինչ որ աջակցության, ինքը սպասում էր իր համար հաղթական ելքի, շատ ակնհայտ էր դա։ Ես Հերմինեն երբ որ դուրս են գալիս, իրենք ասեն, այն կողմով կգնաք, ժողովուրդը ձեզ դիմավորում է, այնտեղ ժողովուրդը լիքն է, բայց ժողովուրդ չկար։ Վստահ էր, որ պետք է իրենց քայլը տենց
եսի մինչ կերպ ողջունվի ու մարդիկ պետք է գան ու ինք իր այդ թղթապանակը, որով եկել էր Դալիչ, որ ինչ կառավարություն է կազմելու, ինչ օրենքներ է բանանելու, բոլորը կկեսագործի, բայց ինչպես տեսակ։ Ես գնում եմ Ռոբերտ Քոչարյանի մոտ, ասում եմ, արի։ Գալիս է այստեղ, միասնաբար ոչ մեկ իր անձին վտանգ չի սպառնում, միասնաբար բոլորի հետ միասին որոշենք մեր երկրի ապագան։ Նայր Հունանեն երկրի նախագահի հետ հանդիպումը, դա գաղտնի եղավ, ոչ ոք չիմացավ, ինչ են իրենք խոսել։ Կարելի ամեն ինչին կասկածով նայել, ես էլ բազմաթիվ, այսպես ասեմ, կասկածներ ունեմ մի շարք հարցերի վերաբերյալ, բայց կան փաստեր, ահաբեկչությունը կատարող անձինք ձերբակալված են լրիվությամբ, կոնկրետ կատարողները, չբացահայտել այդ գործը ուղղակի հնարավոր չի, եւ եթե դուք ուղղակի փորձեք շփվել քննչական մարմինների հետ, մարդկանց հետ, որոնք քննության, դա քննության հետ որևէ կապ ունեին, ապա ես կասեմ, որ նույնիսկ, այսպես ասենք, գյուղի, այսպես հիմա մենք չունենք, բայց ուչաստկովին, այս գործը ի վիճակի է վճռականության դեպքում, ցանկության դեպքում բացել։ Շատ հզոր ուժերի կողմից էր դա, որտև ընդեղ կայանում էր մի ուժ, որը պտի պաշպաներ ու երկիրը զորացներ, իս դա ձերնտու չեր։ Թողնենք Նայիրի Հունանյանի, որտև նա ընդհամեն է գործիք էր, ես նրա մասին չեմ խոսում, նա ընդհամեն մեզ շարքային տերորիստ, ես խոսում եմ նրանց մասին, ովքեր վերլուծում են իրավիճակը, դրանք օտարերկրյա երկրների ծառայություններ են հավանաբար, որոնք ակնհայտորեն հասկանում են, որ ինչպես կարելի է գործել, հասկանում եք ինչ անել, որն է թիրախը ձեր, ոչ ասենք թե երկիրը երկարաժամկետ շարքից հանես, արտաքին բացական ազդեցություններին դիմագրավելու կարողությունների ձրկես, սա է խնդիրը։ Իհարկե Հայաստանի արտաքին կուրսը փոխելու համար, իհարկե այդ միտումը կար, բայց հիմա էլ համոզված եմ, որ այդ մարդկանց հետևին ուրիշ մարդիկ կային կանգնած։ Ինձ համար ակնհայտ է, նա ուղղակի հսկայական ամբիցիաներ ունեցող մարդ էր, բայց այ թե այդ ամբիցիաները օգտագործվեցին, թե դա ինքնագործունեություն էր, ես այստեղ բազմակետեր կթողեմ, որովհետև հիմա էլ 18 տարի անցել, վերջնականապես ապացուցված, փաստարկված, ես այդ հարցի պատասխանը չունեմ։